Օտար մտածողությունը արևմտյան օտար բարք էր։ Դրանք տարբեր հասարակական կազմակերպություններ ներկայացնում են իբր առաջադիմություն, բայց իրականում մասնագետի խոսքով պարունակում են այլասերում։ Այսօրվա դրությամբ քայքայելով մեր ընտանիքները մենք բնականաբար առաջերտին հասկանում ենք, որ վերջում մենք ազգ չենք ունենալու ու դառնալ ենք ինչ-որ անազգ ժողովուրդ, որը որ ապրում է, բայց սերունդ փչացնելու իրավունք ես համարում եմ ոչ մեկը չունի։ Ու այս կոնվենցիան հենց միտված է սերունդ փչացնելու։ Իրականում մենք սրա արդյունքը այսօր չենք տեսնելու, բայց այն երեխաները, որոնք այս կոնվենցիայով դաստարակվելու են, վաղը ունենալու ենք, հա, շատ բաց իրավիճակով։ Հիմնականում թիրախում հայտնվում են երեխաներն ու երիտասարդները, տարբեր օտարատին ու տարօրինակ կոնվենցիաներն էլ ապահովում են ընտանիք քայքայող քարոզը, որը մարդուն ստիպում է հավատալ, թե դա է ժամանակակից։ Երեխային էլ համոզում են, որ իրեն այլասերում է հենց սեփական ընտանիքը։ Այսօրվա դրությամբ որոշակի այլասերում կամ սեքսիստություն մտցնելն է, որը կդառնա խնդիր մեր ազգի համար։ Երբ որ մենք խոսում ենք 5 տարեկան, 6 տարեկան երեխայի ծերադասարակության մասին, 5-6 տարեկան երեխան դեռևս հավատում է, որ իրան առաջինն է բերել, ու այս փուլում մենք իրան ինչ-որ ծերադասարակություն ենք տալիս, սա դառնում է ուղղակի այլասերում։ Այս այստեղ տեսնում եմ ազգական նպատակը, որտեղ ազգի հիմնական բջիջը, այսպես ասեմ, դա ընտանիքն է, եւ որքան կուռ ու ամուր ընտանիք ունի այդ ազգը, այնքան ինքը ավելի երկար կյանք ունի բնականաբար եւ ավելի կարևոր է, հա, դեր ու դիրք ունի, հա, աշխարհում։ Ընտանիքի ընկալումը ժամանակի ընթացքում փոխակերպվել է նաև արևմուտքի երկրներում։ Այդտեղ նախկինում ամուր ու մեծ արժեք ներկայացնող ընտանիքն այսօր շատերի համար դարձել է անկարևոր թույլ։ Դա հենց երկար տարիներ հատուկ մշակված տեխնոլոգիայով գործելու արդյունքն է։ Արդեն համոզել են, ընտանիքը պետք չի ձեզ։ Նույնը այսօր գեղեցիկ փաթեթավորմամբ մատուցվում է նաև մեր երկրում, Հայաստանում։ Արդյոք կրթական ստանդարտը Եվրոպայի մեր երկրի համար ընդունելի է։ Այդ ստանդարտի համաձայն պետք է կրթել 0-ից մինչև 18 տարեկան, 0-ից 4 տարեկան երեխային պետք է տեղեկացնել հղիության, ծննդաբերության, սեփական մարմնի հետազոտման մասին, վաղ տարիքում մաստրուբացիայի մասին, գենդերային ինքնությունը հետազոտելու իրավունքի մասին, 4-ից 6, սեփական մարմնին դիպչելու հաճույքի և ուրախության, մաստրուբացիայի մասին, 6-ից 9, համացանցում սեքսի մասին։ Այս տեղեկատվությունը, այ որպես ծնող ես, երբ որ այս տեղեկատվությունը ստանում եմ, կարդում եմ, և երբ որ պատկերացնում եմ, որ այս ինֆորմացիան պետք է մեր երեխաներին ներարկեն, սա ինձ մոտ լուրջ մտահոգություն է առաջացնում։ Մինչև Հայաստանում առաջադեմ Երևանու ակնկալիքով վազում են խորտ բարքերի հետևից, Սփյուռքում հայերը պայքարում են իրենց ազգային նպահելու համար։ Ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ այստեղ հայ ընտանիքներում հայապահպանման գործը շատ ավելի կարևոր է, քան գումար վաստակելը կամ մի այլ հարց։ Ինչպես Հայաստանում մեր ավանդապահ ընտանիքներում սիրով և հարգանքով գլխավորում է ընտանիքի հայրը, այնպես էլ այստեղ հոր դերը առաջնային է, չի խամրում հայ կնոջ դեմքը, կասեր, հարգանք միմյանց նկատմամբ, և հիմնական մեխը չինտեգրվելն է և չձուլվելն է օտար ազգերին, սա աներկբա է։ Օտար արժեքներն արդեն համտեսած ու դրանով շրջապատված մեր հայրենակիցները պնդում են՝ մի ձգտեք դրսի բարքերին, դրանք քայքայիչ են, հետևանքը կործանարար։ Աննա Սարգսյան, Գառնիկ Նահապետյան, Արմնյուս։